ես ասում, քաջերի հողը համբերել ես վազում։ Կանչեց Արցախը ու նրանք պարեցին Շուշիում, պարեցին հաղթանակի երաժշտության ներքո, պարեցին այսօրից ճիշտ 34 տարի առաջ։ Հենց այստեղ ենք մենք հիմա այս վիճակի մեջ։ Շուշիի պատերի տակ հայտնի պարից 34 տարի անց Սերուժ Բաղդասարյանի աչքերով ենք նայելու այսօրվան, երբ Շուշիում հայկական երաժշտությունը խոսքը լռել են, արդեն 5 տարի։ Վերամշակած ԴԼ-յամանում մի հատված կա, վերջին շատ մոտ, որ մեզ, մեր երկրին շատ է նմանեցնում հեղինակը։ Այդ հատվածը իմ գարդիկով կներկայացնե շփոթ կամ խարն վիճակ, քեոս, անորոշություն, չենք հասկանար թեպի ուր երթանք, ինչ կնենք, ուր ենք, այդ վիճակի մեջ է եւ հետո արդեն այդ փոփոխության կամ հզորության կամ հբարդության մուտքը կունենանք արդեն։ Վարդապետը ԴԼ-յամանը սիրո մասին է գրել։ Մայրիկ ֆիլմից հետո ելևեժները ցեղասպանության, հայրենազրկման ցավի մասին դարձան։ Սերուժ Բաղդասարյանը սիրո ու ցավի ընկալումներին ավելացրել է իր միտքը։ Իմ երաժշտությամբ ես կուզեմ մարդոց այդ ոգևորությունը ներշնչել եւ իրենց նամակ հասցնել, պատկան հասցնել, որ մենք այո շատ բարդություններ կրած ենք, բայց նաեւ հաղթանակներ ունեցած ենք եւ ունենալու ենք նաեւ հաղթանակներ աբակային։ Ուրեմն ես անձամբ երաժշտության միջոցով կուզեմ միշտ այդ հբարդությունը եւ հաղթանակի պատկամը տարածել, որովհետեւ մարդուց այդ հիաստապությունը միշտ ցևով մը իդ հագարակ դարձնել եւ իրենք ավելի ոգևորվին դարբեր իրենց կյանքի մեջ այնպիսի կորզինություններ տանին, առաջ տանին, որ հավատանք մենք միշտ պիտի լինենք հաղթող ազգ։ Սերուժը Լիբանանում է ծնվել, երաժիշտների ընտանիքում մեծացել։ Նա 6 տարի առաջ Լիբանանում թողնելով իր երաժշտական ստուդիան, գաղափարներ է ճամպրուկել ու այստեղ է եկել։ Վերջին շրջանում ներշնչվում է հայկական պարեղանակներով։ Իր ոճով սիմֆոնիկի ու հայկական ժողովրդական գործիքների միաձուլմամբ իշխանած պարն է մշակում հիմա։ Այսինքն ավանդական պարերը վերամշակել լրիվ տարբեր մոդեցումով, որ միշտ կա այդ հաղթական, այդ զգացումները ժողովրդին տրամադրել, որ իրենք զգան գաբ մնե ինքը անցյալի ներկայի աբակայի մեջ, որ ես կփորձեմ միշտ ստեղծել։ Ամիսներ առաջ Սերուժի երաժշտությունը նախ մարզահամերգային համալիրը ցնցեց, հետո ամբողջ համացանցը։ Շատ տարբեր անձնավորություններ կային այդ օրը, այսինքն գարդես մենք երաժշտությամբ գրցանք համախմբել ամեն տեսակի խաղապարի, ամեն տեսակի մարդկանց միացնել, մեկտեղ բերել եւ ոտքի հանել մեկ խաղապարի շուրջ, որ կնշանակե, որ կներկայացնե մեր հայկական ոգին եւ շունչը։ Հիմա նոր երաժշտություններ են ծնվում, մշակվում Սերուժ Բաղդասարյանի մատներով։ Այդ երաժշտությունը ձեռքեր է միավորում, նրանք պարում են այնքան անկեղծ, որ սրտի արագացումը դառնում է ազատագրման նշան։ Պարեց Շուշին ու հասկացանք, որ պար չէր դա։ Անիա Աբաղյան, Տարոն Ղանդիլյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։